Դաշնակցությունը նախընտրական մրցավազքի մասնակցում է համազգային նշանակության հարցերով, Արցախում առաջնահերթությունների շարքը սկսվում է անվտանգությունից, համոզված է նախագահի դաշնակցական թեկնածուն։ Թիմ 1 խնդիրը դա երկրի պաշտպանության եւ անվտանգության համակարգի ուժեղացումն է, քաղաքացիական պաշտպանության ուղղությամբ տարվող աշխատանքները։ Մաս Իսմայլյանը արդարություն է խոստանում, ասում է կադրային հարցում արտգործնախարարությունում կարողացել է արդարություն ապահովել, կապահովի ամբողջ Արցախում։ Ես այդ մոդելը կիրառել եմ արտաքին գործերի նախարարությունում, երբ թափուրտեղ լինում ենք, հայտարարում ենք արտաքին մրցույթ եւ լավագույնին ընդունում ենք աշխատանքի։ Սոցիալական ծրագրերի վերանայում է խոստանում նախագահական մրցավազքի մասնակիցներից Դավիթ Բաբայանը, ծրագրերը պետք է լինեն հասցեական։ Մեր երկիրը միշտ պիտի լինի սոցիալական երկիր։ Պետք է արմատապես վերանայենք սոցիալական քաղաքականության փիլիսոփայությունը։ Այնպես չանենք, որպեսզի մենք փաստորեն կուլտիվացնենք, աճեցնենք պորտաբույժներ։ Նախագահի թեկնածուներից Արայիկ Հարությունյանը սոցիալական հեղափոխություն է խոստանում, առողջապահությունը 2021 թվականի հունվարի 1-ից անվճար կլինի, նախընտրական ծրագրի դրույթներից մեկն է։ Անվճար, որակյալ բժշկություն Արցախում, Հայաստանում եւ արտասահմանում, անպտուղության բուժում, արհեստական բեղմնավորում, ատամնաբուժություն, բուժզննում։ Զինվորական համազգեստով, բայց նաև տնտեսական ծրագրերով է քարոզարշավին մասնակցում Վիտալի Բալասանյանը, գյուղերի զարգացման ծրագրեր ունի յուրաքանչյուրի համար առանձին։ Ռազմավարություն ենք մշակելու մեր գյուղի համար, որպեսզի յուրաքանչյուր համայնքում, յուրաքանչյուր մեր քաղաքացի տեսնի մեր այն ապագան, ինչպիսի մեր բոլորի ցանկությունն է։ Աշոտ Ղուլյանը դժգոհ է կառավարման համակարգի արդյունավետությունից, խոստանում է փոխել։ Համայնքին ենք սկզբից դիմում, հետո շրջան, շրջանում ասում են, դա մենք չենք կարող դա լուծել, գնում ենք Ստեփանակերտ, Ստեփանակերտում մի դուռը փակ է, այս մեկում ասում են, գիտեք, դա մեր խնդիրը չի։ Հայկ Խանոմյանը խոստանում է պատասխանատվության ենթարկել անարդյունավետ աշխատասներին և ապօրինի հարստացածներին։ Տեղի է ունենում բիզնեսի և իշխանության միաձուլում, սերտաճում։ Եվ մեր գլխավոր խնդիրը պետք է լինի հենց պարանջատումը և ընդունել օրենք ապօրինի հարստացման և ապօրինի գույքը շրջանառությունից հանելու մասին։ Քարոզարշավն Արցախում շարունակվում է կորոնավիրուսի տարածման վտանգի պատճառով չի բացառվում, որ նախընտրական հանդիպումների ձևաչափն ու ժամանակացույցը վերանայվեն։ Նորեր Հովսեփյան, ժամը լրատվական։